Christian Bergman, per un mepa funzioni po clic ma sunca. Berlina bajano palas prima snica. Ona candel po keller xanik tari arach. Դեռնաց լուսանկարի մեջ պատկերված է նրա այդ գործողությունը պատմական պահին։ Բերգմանը մեծացել էր համայնավարական կարգերի օրոք։ Նա նշում է, որ երբ Փարիզը փլուզվեց, նա դեռ 18 տարեկան էր, եւ դա իր պատկերացումների համար իրապես հրաշք էր։ Աշխարհը իր առջև բացելու առումով, ոչ այդ նա անգամ պատկերացում չուներ իր երկրից դուրս եղած աշխարհի մասին։ Փլուզումը հանգեցրեց նաեւ Բերգմանի հանդիպանը իր ապագա Ամերիկուի կնոջ հետ։ Ծնողների հետ նա մասնակցում է 8000 վառվռուն թևածող փուչիկների շարանին, որը գիշերը անցնում է քաղաքի նախկին Պարսպի երկայնքով։ Այդ շարանը ձգվում է 12 կիլոմետր։ Այստեղ եղած մարդկանց համար դա Բեռլինի և համայն Գերմանիայի արդարության հաղթանակման պահի տոնախմբությունն է։ Փուչիկներին կցվում են մասնակիցների երախտիկային գրառումները։ Բերգմանը օրինակ պարզապես շնորհակալություն է հայտնում Աստծուն։ Ըստ նրա, այդքան տարաձայնությունների պայմաններում իրենց հաջողվեց հաղթահարել այդ ամենը առանց բռնության ու հրազենի, և դա ամենամեծ հաղթանակն է։ Փուչիկները արձակվեցին գիշերով, խորհրդանշելով քարոռ դար առաջ Պարսպի անկումը, Գերմանիայի արևելքում ազատության հաստատումը և համայնավարական կարգերի անկումը։ Ըստ Բերգմանի, այս տեսարանը հրաշալի հիշողություններ է վերադարձնում պատի խաղախլուզման վերաբերյալ։ Փուչիկները խաղախ թևածում են և մարդիկ տոնում են ուրախության բացականչություններ արտաբերելով։ Բեռլինի Բրանդենբուրգյան դարպասների մոտ հսկա հրավառությամբ տոնախմբություն է։ Օրվա ավելի վաղ հատվածում ի հիշատակ խորհրդային վարչակարգի զոհերի քաղաքում անցկացվեցին սկո արարողություններ։ Ըստ Գերմանիայի վարչապետ Անգելա Մերկելի, Պարսպի անկումը ցուցանում է, որ երազանքները կարող են իրականություն դառնալ։ Ոչինչ հավերժական չէ, ինչքան էլ խոչընդոտները մեծ լինեն, և իրենք ուզում են այս ամենով կիսվել գործընկերների հետ աշխարհով մեկ։ Խորհրդային նախկին ղեկավար Գորբաչովը, որ նախաձեռնեց սառը պատերազմի ավարտը, ներկա է արարողություններին։ 1987 թվականին ԱՄՆ-ի այս շրջանի նախագահ Ռեյգանից նրան ուղեր ցղվեց։ Պարոն Գորբաչովը ծվատեց այս պատը, ասվում էր նրանում. Mr. Gorbachev, tear down this wall. Միխայել Գորբաչովը ի նախազգուշացում մի նոր ուղեր ցղեց աշխարհին։ Մир стоит на грани холод. Աշխարհը նոր սառը պատերազմի եզրին է, ոմանք անգամ պնդում են, որ այն արդեն սկսվել է, ասում են նա։ Նման մտավախությունները մի կողմ դրվեցին այդ գիշեր, ինչ Բեռլինցիները եւ տասնյակ հազարավոր հյուրերը նշում են իրենց միասնության եւ իրենց ազատության տարեդարձը։ Տիգրան Մաթյոսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։